Աստված ձեր մուրազը կատարի։ Հատերածա որ ասում։ Խաղե մրազը տպեկյա Աստված ձեր մուրազը կատարի։ Ես Աստուծո շնորհակալ եմ եւ ուրախ եմ որ բոլոր ազգերը, բոլոր ժողովուրդները, բոլոր պետությունները, բոլոր դերությունները ծունկերի վրա երկրպագություն պիտի անեն եւ մեծից փոքր տերը պիտի օժնեն։ Մեծից փոքր պիտի երկրպագեն եւ պիտի ասեն շնորհակալ ենք Տեր, գոհ ենք Տեր, քո այն բոլոր ողորմությունների համար, քո բոլոր արածների համար, որ դու ծրի արել ես մեզ համար, որ մենք հավիտենական կյանք ունենանք։ Թող ձեր ուրախությունը եւ մեր բոլորի ուրախությունը ավելանա։ Դանել եղբայրը խոսեց ուրախության մասին, շարունակեց Վարդան ախպեր, ես էլ ուզում եմ նույն բանի մասին խոսեմ։ Ցավոք քիչ եմ դնում հավատացյալներ, որոնց սրտի մեջ իրոք մեծ ուրախություն կա։ Չգիտեմ ինչի հետ է կապված, միգուցե հավատքի հետ, միգուցե ճանաչելու հետ, բայց այն մարդիկ, որոնք հանդիպել են Հիսուսի հետ, այն մարդիկ, որոնք հավատքով ընդունել են, որ Հիսուսը մերել է իրանց մեղքերի համար, Հիսուսը խաչվել է իրանց մեղքերի համար, իրանց բոլոր դատապարտությունը վերցրել է իրա վրա, մերել է, թաղվել է եւ հարություն առել եւ կենդանի է, այդ մարդիկ մի անսովոր ուրախություն են ունեցել։ Ես էլի առիթեղը պատմել եմ, երբ որ Տեր իմ կյանքը փրկեց, երբ որ ես ապաշխարեցի, իմ սրտի մեջ Աստված մի անսովոր ուրախություն դրեց։ Երբ որ ես պաշտամունքներից դուրս էի գալի, իջնում էի մետրո, որ գայ մեր տուն, որտեղ մեր տուն էր, ոստիկանները ամեն անգամ ինձ բռնում էին։ Հենց իջնում էի մետրո, ինձ բռնում էին, տանում էին իրանց բաժին, ասում էին դու ինչ որ բան արել ես, դրա համար այդքան ուրախ ես։ Ամեն անգամ բռնում էին, տանում էին, ստուգում էին, ես էլ Աստծո խոսքը էի խոսում իրանց, որ Աստված իմ կյանքս փոխել է, դրա համար եմ ուրախ։ Օ իմ ընկերները, մտերիմները, հարազատները, բոլոր ովքեր ինձ տեսնում են, ասում են դու ոնց որ նորից ծնվել ես։ Մենք իրոք նորից ծնվել ենք։ Եվ Աստված այդ ուրախությունը, որ դրել է մեր մեջ, մենք հավատքով ենք դա տեսնում, չէ՞, որ Հիսուսը հարություն առել մեռելներից։ Կա մեկ այստեղ, որ չի հավատում, որ Հիսուսը հարություն առել մեռելներից։ Ես հանդիպել եմ հավատքի ժողովրդի մեջ մարդիկ, որոնք չեն հավատում, մի զարմացեք։ Իմ հետ նստած իմ կողքին տարիներով մարդիկ, որոնք գալիս էին, մի օր հարց տվեցի տարիքով մարդեր, ասի, հավատում ես, որ մեռելների հարություն կա, մենք որ մեռնենք, հետո պետք է հարություն առնենք, Հիսուսի հետ հավիտյան երկնքում պետք է ապրենք։ Ես նայեց ասեց, այ Հովսեփ ջան, ես էլ գիտեի խելքը գլխին տղա ես, մեռանք, պրծանք, էլ ի՞նչ հարություն, էլ ի՞նչ ապրել։ Մենք ես կյանքի համար չենք հավատում Հիսուսին, մեր հավատքը հավիտենական կյանքի համար է։ Եթե մենք ես կյանքի համար ենք հավատում Հիսուսին, մենք բոլոր մարդկանցից խղճալի ենք։ Այսօր շատերն ասում են ուտենք, խմենք, վաղը պիտի մեռնենք, այդ մարդիկ իրոք մեռնելու են եւ երկրորդ մահն են ճաշակելու եւ դժոխքում են լինելու, բայց մենք ասում ենք ուտենք, խմենք, վաղը չենք մեռնելու, եթե մեռնենք էլ հարություն պիտի առնենք եւ Հիսուսի հետ հավիտյան պիտի ապրենք, որովհետեւ Հիսուսը այդ գինը վճարել է, որ մենք հավիտյան ապրենք։ Աստված մեզ չի ստեղծել, որ ապրենք 100 տարի կամ 1000 տարի, Աստված մարդու ստեղծել է իր նմանությամբ, իր պատկերով, որ հավիտյան իր հետ ապրի։ Եվ գրված Աստված մեզ համար անպատվելի բաներ է պատրաստել, գիտեք։ Ասում է, որ ոչ աչքա տեսե, ոչ ականջա լսե, ոչ էլ մարդու սրտի մեջ կա, բայց Աստված պատրաստել է մեզ համար։ Քաղաք է պատրաստել, որի հատակը ոսկուց է, տներ է պատրաստել մեզ համար, իրան հավատացողների համար։ Տերը օրհնից ես, թող ձեր ուրախությունը ավելանա։ Պողոս առաքյալը Ֆիլիպեցիներին ասում է, ուրախ եղեք, դարձյալ ասում եմ ձեզ, ուրախ եղեք։ Մարդիկ այսօր ուզում են առիթ ստեղծել, որ ուրախանան, բայց մենք արդեն ունենք առիթ, թե չունենք, դա ինչ ենք տխուր։ Պողոս առաքյալը ասում է, հավատացի, գիտեմ ում եմ հավատացել, դրա համար էլ ուրախ եմ։ Հիշում եք, երբ որ Պողոսին և Շիղային բռնեցին տարան բանտ, կարդում եք Սուրբ Գիրքը, երբ որ տարան բանտ, ի՞նչ արեցին Պողոսն ու Շիղան, ո՞վ կասի։ Է, բանտի մեջ ո՞վ է երգում, հեշտ տեսել եք բանտարկյալը երգի, եղել է այս մի քանի անգամ առիթները տեստերում եղել են, բայց չեմ տեսել մեկը երգի։ Պողոսն ու Շիղան երգում էին գրված ա, երկրպագում էին, գիտեք, նրանց իրանք սովորական բանտարկյալներ չէին,
Այդ կոչքերը, որ իրանց թևերին դրել են եւ ոտքերին, ծառեր, բաներ, շղթաներ եւ կոչքերեր։ Ծեծելուց հետո այդ շղթաները, կոչքերը դրել էին եւ իրանց դրել էին բանտի մեջ։ Եվ գրված է Պողոսն ու Շիղան Տիրոջն էին օրտում, երկում էին, փառաբանում էին։ Եվ ի՞նչ եղավ։ Ամբողջ բանտի դռները ցնցվեցին, դռները բացվեցին։ Բանտապետը վազելով եկավ, ուզում էր ինքը իրան սպաներ, որովհետև մտածում էր բոլոր բանտարկյալները փախել են։ Պողոսն ասեց հանգիստ եղի, ոչ մեկ չի փախել, բոլորը ստեղ են։ Եվ գրված է տարավ իրակուն, վերքերը դեղերով սրբեց, ջրով լվաց, եւ ասում է բանտապետը ինքը եւ իրակունը փրկվեց։ Այսօր շատ մեր կողքի մարդիկ գիտեն, քիչ են փրկվում, որովհետև երբ որ մեր դեմքին տերում են, երբ որ մեր տխրությունը, չէ, մեր տարսուկը միշտ ես գլուխներս ներքև, ասում եմ, որ պետք է գանք սրանց նման սաղորը, ասես տխուր մանգանք, հենա մենք ուրախ մոն ենք գալիս։ Բայց որ մեր դեմքին տեսնեն այն ուրախությունը, որ մենք հավատքով ընդունել ենք, մենք ուղղակի հենց չենք ժպտում, գիտեք, չինացիների պես կամ ճապոնացիների հենց որ մտում ես վիրանոց, ժպտում են, մենք դրա հենց չենք ժպտում։ Եվ մեր ժպիտը կապ չունի դրա հետ։ Դանել եղբայրը ասում է, որ Ամերիկայում էլ է այդպես, պարտադիր ինչ-որ պիտի չէ, ժպտան։ Մենք ժպտում ենք և ուրախ ենք, որովհետև հավատում ենք, որ հավիտենական կյանք կա։ Եվ մենք այդ կյանքին մաս ու բաժին ունենք Հիսուսի թափած այրան միջոցով։ Մենք ձրի ենք փրկվել, ոչ թե ոսկիով, ոչ թե արծաթով, ոչ թե մեր գործերով, այլ Հիսուս Քրիստոսի թափած այրան միջոցով, Հիսուս Քրիստոսի հարությունով մենք երկինք մտնելու իրավունք ունենք։ Եվ երբ որ Հիսուսը գնում էր երկինք, համբարձվելու ժամանակ իր աշակերտներին ինչ ասեց։ Ասեց, ես գնում եմ, որ ձեզ համար տեղ պատրաստեմ։ Երբ որ դուք գալու լինեք, իմացեք, ընդեղ տեղ ունեք։ Իսկ մեզ համար տեղը տեղ պատրաստել է, ես հավատում եմ ինձ համար տեղ կա, որովհետև ես հավատում եմ Հիսուսին, ես հավատում եմ Հիսուսի թափած այրանը։ Բայց գրված է, ոմանք չեն հավատում մերելների հարությանը։ Իսկ եթե մեկը մերելների հարությանը չի հավատում, իր հավատքը իզուր է, իր հավատքը պարապա։ Ինքը բոլոր մարդկանցից խղճալի է, որ ոչ երկրի վրա է ուտում և ուրախանում, և ոչ էլ երկինք է մտնելու, որտեղ չի հավատում մերելների հարությանը։ Թող Աստված օժնի ձեզ, թող զորացնի ձեզ։ Ուրեմն Ներոն թագավորը այդ ամենադաժան թագավորներից մեկն է եղել։ Երբ որ հավատացյալներին լցնում է այդ խաղահրապարակը եւ արյուսներին բացաթողում հավատացյալների վրա, մեծերի եւ փոքրերի, երեխաների, բոլորի, ինքը ամենաշատը գիտեք ինչի համար է զարմանում։ Երբ որ տեսնում է այդ մարդկանց մահանալու ժամանակ իրաց դեմքին ուրախություն, իսկ այդ մարդիկ այդտեղ մարդ է եղել երկնքում վկայել, գիտեք ինչի համար էին ուրախ, ասում եք արյուսներին չեք տեսել։ Երբ որ արյուսները գալիս են իրանց վրա, իրանց հոգու աչքերը բացվում են եւ տեսնում են, որ Հիսուսը իրանց սպասում է, դիմավորում է։ Ասում է, մենք այդ ուրախությունով էինք գնում, այդ ուրախությունով էինք բեռնում։ Հիշում եք Ստեփանոսը, երբ որ քարկոծում էին։ Ստեփանոսը ուրախ էր եւ ասում էր, տեսնում եմ Աստծո որդուն, Աստծո աչքով մը կանգնած, եւ ուրախանում էր, որ գնում էր։ Պողոս առաքյալը ասում էր, բարի պատերազմը սպատերազմեցի, ընթացքս կատարեցի եւ հիմա ինձ մնում է փառավոր պսակ։ Եվ ոչ միայն հավատքս պահեցի, եւ ոչ միայն ինձ, հապա նաեւ բոլոր նրանց, ովքեր սիրեցին Տիրոջ հայտնվելը, ովքեր իրանց հավատքը պահեցին։ Թող Աստված ուրախացնի բոլորի սրտերը։ Գիտեք, այս կյանքի ներողությունները ոչինչ բան են։ Մի օրվա պես կանցնի։ Ես տեսնում եմ մեծ ամասամբ այստեղ տարեց մարդիկ են։ Եթե հարցնեմ քո կյանքը ոնց է անցել, ասես մի ակնթարթի պես, մի վարկյանի պես, եւ մնացածները անցնելու մի վարկյանի պես։ Եվ այն ինչ որ մարդը երկրի վրա արել է, ստեղծել է, դրել է, չի վայելել կամ վայելել է, դա մի ակնթարթի պես անցնելու է։ Եվ մի բանի համար է փոշմանելու, երբ որ հայտնվի Աստծո առաջ, պիտի ասի, ինչի ես չափաշխարեցի, ինչի ես այն լսածը սորից Աստծուն չընդունեցի։ Հովհաննես առաքյալը ասում է դատաստանի ժամանակ, տեսավ մի մեծ աթոր, եւ այդ աթորի առաջ կանգնած բոլոր մեռելները, բոլոր հարություն պիտի առնեն, ծովի մեջի մեռելները, երկրի վրա մեռածները, դժողքի մեջի մեռելները, եւ նրանք, ովքեր դեռ չեն հասցրել մեռնել, Հիսուսի գալուստի ժամանակ պիտի փոխվեն, եւ բոլոր մեռելները Աստծո աթորի առաջ պիտի կանգնեն։ Քրիստոսով ննջածները, մեռածները չեն դատապարտվելու։
Բոլորը այդ ժամանակ ուրախանալու են եւ տեսնելու են իրանց փրկությունը, բայց վայն նրանց գրվածա, որոնք չընդունեցին Հիսուսի թափածայրունը, որոնք ոտի տակ տվեցին Հիսուսի թափածայրունը, մերժեցին, նրանք պիտի դատապարտվեն սաստավելի դատապարտությունով եւ կրակի մեջի մեջ հավիտյան պիտի տարապեն։ Թող Աստված զորացնի ձեզ։ Սուրբ գրքից ուզում եմ կարդալ երկու տեղ, մեկը առաջին Կորինթացին 15-րդ գլխից, երրորդ խոսքից, որովհետև ամենից առաջ ես ձեզի ավանդեցի այն, որ ես եմ ընդունեցի, թե Քրիստոս մեր մեղքերի համար մեր ավ գրքերի ասացի համեմատ, եւ թաղվեցավ ու երրորդ օրը գրքերի ասացի համեմատ հարություն առավ, եւ երևաց առաքյալների Պողոսին, Պետրոսին, 12-ին եւ գրվածա 500-ից ավելի անգամ մարդկանց։ Երբ որ մեր Տեր Հիսուսը հարություն առավ, անգամ շատ մարդիկ տեսան եւ շատ մեռելներ Հիսուսի հետ հարություն առան, եւ գրվածա շատերը իրանց մեռելներին տեսան Երուսաղեմ քաղաքի մեջ եւ զարմացան, մեռելները հարություն են առել։ Եվ բոլոր նրանք, ովքեր Քրիստոսով էին ընջե Աստուն հավատալով, Հիսուսի հետ համբարձման երկին։ Եվ կարծում եմ Ֆիլիպեցի ստրտից, 4-րդ գլուխ 4-րդ խոսքից։ Ուրախ եղեք Տերոջքով, ամեն ժամանակ, դարձյալ ասում եմ ձեզ, ուրախ եղեք։ Ձեր քաղցրությունը ամեն մարդի թող հայտնի լինի, Տերը մոտ է։ Բանի համար հոգնի արեք, հապա ամեն բանի մեջ, աղոթքով ու խնդրվածքով, գողությունով մեկտեղ, ձեր խնդրվածքը Աստծուն հայտնի լինի։ Աստծո խաղաղությունը, որ ամեն մտքից վեր է, ձեր սրտերը, մտքերը Հիսուս Քրիստոսով պիտի պահպանեն։ Վերջապես եղբայրներս, ինչ որ ճշմարտությունով է, ինչ որ պարկեշտությունով, ինչ որ արդարությունով, ինչ որ մաքրությունով, ինչ որ սիրով, ինչ որ բարի համբավով, ինչ առաքինություն եւ ինչ գողություն որ կա, անոնց մասին խորեցեք։ Եվ ինչ որ սովորեցիք ու առաք, եւ լսեցիք ու տեսաք, ի վրաս զայն արեք, եւ խաղաղության Աստվածը ձեզ հետ պիտի լինի։ Տերը մոտ է։ Շատերն ասում են, Հովսեփ, 30 տարի է քարոզում ես, ասում ես Տերը մոտ է։ 30 տարի առաջ ու հիմա Տերը ավելի մոտ է, որովհետեւ 30 տարի էլ անցել։ Եթե այսօր Հիսուսը գա, բոլորի համար ամեն ինչ վերջանում է։ Եթե ես այսօր գնամ, իմ համար արդեն ամեն ինչ վերջացած է։ Դրա համար Սուրբ Գիրքն ասում է, եթե այսօր կլսես անոր ձայնը, մի ուշացրա, եւ քո սիրտը մի խստացրա, ինչի՞, վաղվա օրը քոնը չի։ Անցած տարի այս օրերին մեր Դանիել երբոր հետ մի տեղ եղանք, մի մարդ մի երիտասարդ տղա մեր հետ գործի բերումով շփում ունեցավ, մեր ձեռքերի մեջ մահացավ, ակնթարթերի մեջ, ոչ մեկի մտքով, ոչ իր մտքով, ոչ մեր մտքով չէր անցնի, պահի տակ սիրտը տրակեց եւ ակնթարթի մեջ մահացավ, մեր ձեռքերի մեջ։ Ով գիտեր, որ այդ երիտասարդը պիտի գնա, չգիտեր, ինքնը չգիտեր։ Շատերն ասում են, երիտասարդ եմ, կմեծանամ, կապաշխարեմ, բայց մեծանում են եւ չեն հասցնում ապաշխարել։ Իմ ընկերս ասում էր, Հովսեփ, կմեծանամ, կապաշխարեմ, չհասցրեց, 30 տարեկան է, չկար, մահացավ։ Այսօր եթե Տիրոջ ձայնը լսել ենք, մեր սրտերը չխստացնենք, իսկ նրանք, ովքեր արդեն հավատքի մեջ են, ասում են, Տերը մոտ է, համբերությունով, սիրով, գթությունով եւ ամեն մաքրությունով սպասենք մինչև վերջ։ Եվ նրանք, ովքեր մինչև վերջ կհամբերեն, ինչ կանեն, Հիսուսի հետ Հիսուսի աթոռին կնստեն եւ հավիտյան ուրախ կլինեն։ Երկնքի ուրախությունը անպատվելի է։ Այն պահերը, որ դուք վայելել եք Աստծո ներկայությունը, ո՞նց եք ուրախացել, չէ՞։ Ես հիշում եմ, մեր հրաճ եղբայրն ասում, երբ որ Տերը ինձ այցելեց, սկզբից շատ լավ էր, շատ ուրախացա, հետո որ Տերը ավելացրեց ուրախություն, ասի, Տեր, հերիքա, ես չեմ դիմանում։ Մեր հրաճ եղբայրն ասում, ասի, Տեր, ես չեմ դիմանում այդ ուրախությանը, եթե երկրի վրա չեմ դիմանում, բայց երկնքի մեջ ինչ ուրախություն կա։ Անսպասելի, անսովոր, ամեն բան կփոխվի, եւ մենք Հիսուսի հետ հավիտյան երկնքում ուրախանանք եւ կփառավորենք իրան ամեն ազգից, ամեն ցեղից, ամեն լեզվից եւ ամեն ժողովրդից։ Տեր օրհնի ձեզ բոլորին, Աստված ձեզ օրհնի, մեր հարազատ Եզդի քույրեր, ես ձեր երգը միշտ լսում եմ եւ ամեն անգամ ես խոսքն եմ ասում, Աստված ձեր մուրազը կատարի, Տեր օրհնի ձեզ։
Ուզեք սենց աղոտ կանեք, ասեք Տեր, ուզում ենք քեզ ճանաչենք։ Գիտեք, երբ որ մեկի ճանաչում ես, այդ րանից հետո նոր որոշում ես, այդ մեկի հետ շփվես, թե չշփվես, չէ՞։ Ասենք, երբ որ ճանաչում ես, ասում ես, «Էս մարդը լավ մարդ է, իր հետ շփվեմ»։ Երբ որ ճանաչում ես, տեսնում ես լավ մարդ է, արդեն զգուշանում ես, ասում ես, «Չշփվեմ»։ Եկեք խնդրենք, Պողոս առաքյալները ասում, ասում է, «Ես աղոթում եմ ձեզ համար, որպեսզի Աստված ձեր աչքերը բացի, ճանաչեք Հիսուսի մեծությունը, իր սիրո մեծությունը, խորությունը, լայնությունը»։ Մենք այսօր աղոթ կանենք, եւ ամոթ բացի, գիտեք, քանի տարվա հավատացյալ ենք, դա կապ չունի։ Ասենք թե ես ուզում եմ քեզ ճանաչել, ուզում եմ քո հետ շփվել, եկեք սենց աղոթ կանենք, այդպես դրվեց սրտումս, որ այդ աղոթն անենք։ Տեր Հիսուս, մեր Աստված, մեր Փրկիչ։